չենք ասում փող չունենք, չենք կարում ապրենք, հարկ չենք կարում վճարենք, լավ էլ հարկ ենք վճարում, ամեն ուզում ենք վճարենք, ուզում ենք աշխատենք, պայմաններ տվեք, ամոթա, մի տարի ասում ենք, քննական բաժանում բաց է Երևանում, եւ մաքսակետ, ամոթա, չենք կարում մեքենա վճարենք, շաբաթ կիրակյորը թո աշխատենք, Վրաստանում ո՞նց են աշխատում, դուք հիմա հանձնարարեք ձեր ոստիկանապետին, ԱԱՑ-պետին, մեր հետ քննարկեն մեր այս բարձրացած խնդիրները ու ոչ թե թշնամություն անեն, մենք էլ համատեղ իրանց հետ խրատ տանք, ո՞նց անեն, որ չվնասեն ոչ մեզ, ոչ էլ ձեզ։